Հարգելի հայրենակիցներ, երկար մտորումներից հետո ես տվել եմ իմ համաձայնությունը Լոռու մարզում ռեյտինգային ընտրակարգով առաջադրվելու որպես պատգամավորության թեկնածու։ Անկեղծ ասած, դժվարությամբ եմ անգել այս որոշմանը։ Որոշում, որի հիմքում առաջին հերթին եղել է ներքին պատասխանատվությունը իմ փոքր հայրենիքի Լոռու հանդեպ, իսկ մեծ հաշվով մեր երկրի և մեր ժողովրդի հանդեպ։ Բոլորս պետք է հասկանանք, որ պատգամավորի կարգավիճակը ոչ թե իրավունք է, այլ պատասխանատվություն, գոնե ինձ համար միշտ այդպես է եղել։ Ինչ ճանաչողները գիտեն, որ երբեք պատգամավորական մանդատը կամ պաշտոնս չեմ օգտագործել իմ ընտանիքի բարօրության համար։ Ընդհակառակը, իմ համեստ հնարավորությունների սահմաններում իմ պոտենցիալն ու անձնական միջոցները օգտագործել եմ մարդկանց աջակցելու համար։ Կարոցարշավի ժամանակ կլինեն բազմաթիվ հանդիպումներ, ելույթներ, սուր քննադատություններ, այդ թվում նաև օբյեկտիվ քննադատություններ, որոնց մասին բազմիցս խոսել եմ իմ հարցազրույցներում։ Կլինեն նաև խոստումներ, որոնց զգալի մասը իրականության հետ կապ չունեն, սակայն ցանկալի է, որ բոլոր քաղաքական ուժերը, պատգամավորության թեկնածուները իրենց ելույթներում և գործողություններում լինեն արժանապատիվ և կոռեկտ, որպեսզի չբևեռացնենք հասարակությանը։ Մենք ապրում ենք խոցելի տարածաշրջանում, որում առկա են արտաքին բազմաթիվ մարտահրավերներ և ներքին խնդիրներ, և դրանց դիմակայելու համար անթույլատրելի են պառակտումն ու ծայրահեղ բևեռացումը։ Մենք ձգտելու ենք աշխատել բացառապես քաղաքակիր պայքարի շրջանակներում և ընդրաշավի ընթացքում չենք անդրադառնալու այդ քաղաքական ուժերի ու թեկնածուների, որևէ մեկի դեմ չենք աշխատելու։ Մեր կրետոն ընդդեմը չէ, այլ հանունը։ Բայց հասկանալի է, որ ծայրահեղ դրսևորումների դեպքում անպատասխան չեն մնա այնպիսի քայլերը, որոնք դուրս կլինեն քաղաքակրթության տրամաբանությունից և ընդունելի կանոններից։ Նման դեպքերում մեր արձագանքը չափազանց կոշտ է լինելու։ Ես հասկանում եմ, որ ամեն մի կուսակցություն կամ անհատ ցգտելու է, որպեսզի արժանանա հասարակության վստահության ու աջակցությանը։ Երբեմն առաջնորդվելով նպատակ արդարացնում է միջոցները գործելաոճով։ Սակայն ցանկալի է, որ պայքարի միջոցները առաջին հերթին ազնիվ լինեն։ Քաղաքականությունը անբարոյականություն է այն դեպքում, երբ դրանով զբաղվում են անբարո մարդիկ։ Ես ներկայանալու եմ իմ անցյալով, կատարած աշխատանքներով, այն հիմնական ուղղություններով, որոնք կլինեն իմ գործնեության հիմքում։ Ի վերջո, բոլորս պիտի հիշենք, որ ընտրությունները ընդամենը կյանքի մի փուլ է և դրանով կյանքը չի ավարտվում։ Ընտրություններից հետո մենք նորից պետք է շփվենք իրար հետ և միայն աչքերի մեջ նայենք։ Տա Աստված, որ կարողանանք պարզ ու շիտակ նայել։ Ես հարգանքով եմ վերաբերվում այն մարդկանց, ովքեր հստակ աջակցում են այս կամ այն քաղաքական ուժին կամ անհատին։ Մարդը հստակ պետք է լինի իր մոտեցումների մեջ ուղիղ և ճշմարիտ։ Վերջապես հույս ունեմ, որ այս ընտրություններում կբացառվեն ճնշումներն ու ֆիզիկական ուժի գործադրումը, ինչի ականատեսը ցավոք եղել ենք տարիներ շարունակ։ Ոչ ոք իրավունք չունի ոտնահարել մարդկանց իրավունքներ ու բռնանալ նրանց որոշումների վրա։ Հարգելի հայրենակիցներ, կամքը ձերն է, ու ցանկալի է, որ այդ կամքը արտահայտվի հոգոթելադրանքով առանց ավելորդ էմոցիաների։ Կուզենայի, որ բոլորն էլ իրենց ընտրությունը կատարեն համոզմունքով։ Ես 6-րդ անգամ եմ մասնակցում ընտրությունների, և ինձ ճանաչողները գիտեն, որ ճիշտ չեմ համարում անտեղի խոստումներ տալ։ Եվ գուցե նաև այս գործելաոճի արդյունքում է, որ ընտրությունից ընտրություն առավել լայն աջակցություն եմ ստացել։ Հիմա էլ չեմ գտնում, որ ճիշտ է խոստումներ տալ, թե ինչ կանեմ հետագայում, դուք ականատես կլինեք։ Միայն մեկ բան կարող եմ ասել, որ կլինեմ հնարավորինս ազնիվ և իմ համեստ հնարավորությունների սահմաններում կփորձեմ օգտակար լինել երկրին և մարդկանց։